Մինչև Հիսուս Քրիստոսի խաչելությունը խաչը մահվան և անարգանքի գործիք էր, սակայն խաչելությունից հետո Տեր Հիսուս Քրիստոսը սովորեցրեց, որ այլևս չպետք է ամաչել խաչը ընդունելուց ու երկրպագելուց, որի համար էլ մեծ առաքյալ Պողոսը Կորինթացիներին ուղված իր թղթերում ասում է. Կորինթյան մատնվազների համար խաչի քարոզությունը հիմարություն է, իսկ մեզ փրկվածներիս համար Աստծո զորություն։ Լայնածավալ քարոզչության շնորհիվ խաչը արագորեն վերածվեց քրիստոնեական ինքնության բացարձակ նշանի, նրանով էր սկսվում, ընթանում և ավարտվում ցանկացած միտք, ծես և գործ։ Խաչի պաշտամունքի ժողովրդականացման և խաչքարի առաջացման մեջ կարևոր դեր խաղաց նաև հայ եկեղեցու առանձնահատուկ խաչապաշտությունը։ Խաչքարային հորինվածքի ակունքները հասկանալու համար հարկ է հատուկ ուշադրություն դարձնել 4-ից 7-րդ դարերում Հայաստանում տեղի ունեցող գաղափարական, դավանական, մշակութային գործընթացներին, որոնց հետևանքով ազգային ինքնության մի շարք համալիրների հետ մեկտեղ մշակվեց նաև Սրբազան տարածքի կազմավորման սկզբունքները և խաչի ազգային պաշտամունքն ու պատկերագրությունը, որոնց զարգացումն էլ պատմամշակութային յուրահատուկ հանգամանքներում ի վերջո հանգեցրեց խաչքարերի ստեղծմանը։ Քրիստոնյա Հայաստանի ամենահին փաստագրված խաչերը մենագրային խաչերն են, ներառված դափնեպսակի մեջ, շրջապատված հավատացյալների հոգիները խորհրդանշող աղավնիներով և տեղադրված դրախտայի միջավայրում։ Սակայն Հայաստանի վաղ միջնադարյան արվեստի համար ավելի բնորոշ են շրջանի մեջ առնված շարավղաձև լայնացող թևերով հավասարաթև խաչերը, որոնք լայն տարածում ստացան թե որպես առանձին կանգնած խաչակիր կոթողի տեսակ և թե հոգևոր զանազան կառույցների քանդակային հարդարման մանրամաս։ Հայաստանում զարգացման ավելի մեծ հեռանկար ունեցավ ձգված համամասնություններով խաչը, որը տարածվեց հավասարաթև խաչերից մի փոքր ու 5-րդ դարի կեսից սկսած։ Այն պատկերվում է բարձունքի աստիճանների գնդի վրա կանգնեցված շուշաններով հարդարված։ Այն պատմագրորեն հանդես եկավ որպես տիեզերքի կենտրոնում դրախտային լեռան վրա կանգնեցված կենասսարը, հղելով խաչելիությունը, բայց և ցուցելով ապագան։ Առաջին խաչքարերի ձևավորման ընթացքը սկսվում է հարթ մակերեսի վրա վաղ միջնադարյան կոթողների ու հորինվածների արտապատկերումով և ավարտվում կամարաձև կամ ուղանկյուն խորանի մեջ ներառող նոր հորինվածքի առաջացումով, որը ներկայանում է գլոր, վարդյակի և արմավատերևային զարդի վրա հենված խաչով։ Խաչի վերին թևից կամ խորանի վերանկյունից դեպի խաչատումը իջնող խաղողի ողկույզներով կամ արմավազարդերով, հորինվածքի տարբեր հատվածներում տարատեսակ թռչնաքանդակների տեղադրումով։ Խաչքարային հորինվածքը շնորհիվ խաչասալի ուղղաձգության և կենտրոնական խաչի վեկտորայնության ունի ընդգծված ուղղաձգություն։ Եթե իրար հետ համապատին խաչի հորիզոնական թևերից ներքև և վերև տեղադրված մոտիվները, կերպարներն ու զարդերը, ապա կարող ենք վավերացնել, որ խաչի հորիզոնական թևերից ներքև ավելի շատ են թփային, տերևային, ծաղկային մոտիվները, իսկ վերև՝ պտղային մոտիվները։ Խաչի հորիզոնական թևերից ներքև ավելի շատ են չորկոտանիները, իսկ վերև՝ երկնային թռչունները։ Խաչի հորիզոնական թևերից ներքև ավելի հաճախ են պատկերացվում մահկանացուները, իսկ վերև՝ անմահներն ու սրբերը։ Կարող ենք եզրակացնել, որ խաչքարային հորինվածքում շարժումը ներքևից դեպի վերև շարժում է արմատից դեպի պտուղը, երկրայինից դեպի երկնայինը, աշխարհիկից դեպի սրբազանը, մասնավորից դեպի ընդհանուրը, անցյալից դեպի ապագան, մահից դեպի անմահությունը։ Խաչն իր ներքին թևով հենվելով ներքևի խորհրդանշանների վրա, իսկ վերին թևով ձգվելով դեպի վերին խորհրդանշանները, տեսանելի կերպով իրար է կապում այդ երկու ոլորտները, հանդես գալով որպես այս երկու ոլորտների միջև ընդհանուր կապի իրագործող, իր վեկտորային տեսքով շեշտելով վերին ոլորտի գերակայնությունը ստորինի հանդեպ։ Նկատի ունենալով խաչքարային արձանագրություններում խաչին տրված բնդագրերը, որոնք սուրտ նշանը ներկայացնում են որպես հավատացյալների հույսն ու օգնականը, բարեխոսն ու առաջնորդը առաստված, նրանց հոգիների փրկության գրավականը, կարելի է փաստել, որ խաչքարային հորինվածքում խաչը նախ և առաջ ընկալվում է որպես համընդհանուր միջնորդ հավատացյալի և Աստծո միջև։ Փաստորեն այն, ինչը արձանագրությունը արտահայտում է խոսքերով, հորինվածքը արտահայտում է իր կառուցվածքով, և սա խաչքարային հորինվածքի առաջնային ամենահիմնական իմաստաբանությունն է։
Հայերեն գրավոր աղբյուրներում վաղ խաչի ձևի եւ տեսքի որևէ մանրամասնում չկա։ Թե դրանք ինչպիսի արտաքին տեսք ունեին եւ ինչպես էին արտահայտում այս կամ այն խորհրդաբանությունը, մի խնդիր էր, որ հնարավոր եղավ լուծել քրիստոնեության առաջին դարերում խաչի ընդհանուր գաղափարաբանության եւ պատկերագրության վերականգնման միջոցով, ինչպես նաեւ հայկական համապատասխան նյութերի համեմատական քննության միջոցով։ 10-րդ դարի վերջին եւ 11-րդ դարի սկզբին որոշ խաչքարերում արդեն դիտել է բուն խաչքարային ոճի ձևավորման հեռանկարը, որը ավելի է համապատասխանում սալաքանդակի տրամաբանությանը կոթողայնության զուգորդում դեկորատիվության հետ։ Այդ գործընթացի առաջին փուլում դեռ պահպանում է քանդակի հստակ անջատումը ետնախորքից, բայց քանդակը ինքը դառնում է ավելի զարդարուն ու բուսաերկրաչափական։ Խաչի թևերի երաբլթակները որոշ օրինակներում վեր են ածվում երաբողբոջների, շեշտելով բուսականացման հեռանկարները։ 11-րդ դարին բնորոշ է հորինվածների համատարած արմավայնացումը։ 11-րդ դարին կարելի է վերակրել կարծր քարատեսակների, չեչաքարերի և մարմարատիպ կրաքարերի քանդակման ուղղված տեխնիկայի Երևան գալը, որի դեպքում զարդերը ստացվում են բացառապես խոր փորագրության միջոցով։ Արդյունքում հարթ մակերևույթի վրա ստացվում էին կտրվասկում, երանկյուն, փորածո, ակոսով կազմող նախշեր։ Հուսվածքը այս դեպքում ունենում է պարզունակ ձևեր և համեստ արդարում։ 12-րդ դարի կեսերից խաչքարային մշակույթը ապրեց իր բարձրագույն ծաղկումը։ Խաչքարային հորինվածքը պահպանեց և լայնորեն կիրառեց դեռ վաղ միջնադարում մշակված խաչի որպես խաղողի որդի և հնձանի պատկերագրությունն ու խորհրդաբանությունը։ Երկու դեպքում էլ խաղողը ուներ նաև աստվածային պտղի և այրան խորհրդաբանություն, որի վկայություններն են պտուղները վայելող և հավատացյալների խորհրդանշող զանազան թռչունները։ Խաղողի ողկույզների համադրումը գինու սափորների հետ կամ էլ ողկույզների փոխարինումը գինու սափորներով։ Նույնը կարելի ասել նաև նռան քանդակի մասին, որը լայն կիրառություն գտավ 12-րդ դարից սկսած։ Խաչքարային հորինվածքում նրան պտուղների նման ընդարձակ կիրառությունը գինեբեր լինելու ընկալումից զատ նպաստել է եմ նրան պտուղների դարը կեղևի տակ քաղցր հատիկները թաքցնելու քրիստոնեաբանական այլաբանությունը։ Խաղողի ոշտն ու ողկույզները, նրնածաղիկներն ու պտուղները զուտ քրիստոնեաբանական խորհրդաբանությունից զատ նաև լավագույն վկայություններն են հայերի ազգային աշխարհընկալման։ Եթե նկատի ունենանք, որ երկնային այգին ժամանակների վերջում տիպաբանորեն նույնական էր ադամի մեղքով պուրսված այգու հետ, ապա կարող ենք հավաստել, որ խաչքարերի խորանների վերնամասն ու քիվերը իրենց խաղողանրնային պատկերագրությամբ և այգային վայելող զանազան թռչուններով ներկայացնում են երկնային դրախտը, ուր պիտի հայտնվեն արդար հավատացյալների հոգիները։ Վաղ քրիստոնեությունը Հայաստանում կարևորում էր ինչպես գրավոր և բանավոր խոսքը, այնպես էլ պատկերը։ Վերջինս ուղված էր անգրագետ համայնականին և նրան ծառայելու էր այն նույն նպատակին, ինչ ուսյալի համար ծառայում էր գիրքը։ Հորինվածքների այս հիմնական շղթան ուներ մեկ նպատակ՝ ներկայացնել աստվածային պատմությունն ու կարգը զանազան թեմաների, կերպարների և խորհրդանշանների միջոցով։ Բնականաբար այստեղ բարդություն էր առաջանում քրիստոնեության հիմնական գաղափարի Քրիստոսի փրկագործ խաչելիության ներկայացնելը։ Դժվար էր նորընտրյա հավատացյալին ներկայացնել խաչված, բայց և հզոր Աստծուն։ Հիմնարար այս գաղափարը ժողովրդականացնելու համար հայ եկեղեցին դիմեց ժողովրդական այլաբանությանը։ Ինչպես որ խաղողն է հնձանում ճզմվելով վերացում անմահական հեղուկի, այնպես էլ Քրիստոս իր այրունը հեղեց խաչի վրա ի փրկություն մեղսագործ ժողովրդի։ Ինչպես որ թռչուններն ու կենդանիներն են վայելում խաղողուտը, այնպես էլ արդար քրիստոնյան կվայելի երկնային դրախտը Հիսուսի խաչելության միջոցով։ 12-րդ դարի վերջը նշանավորվեց խաչքարային մշակույթում մի շարք էական փոփոխություններով, որոնք բնութագրում են ճարտարապետական, պատկերագրական և իմաստաբանական նոր շեշտադրումներով։ Հաճախակի դարձավ զանազան պատվանդանների, մատուրատիպ կարույցների, բարդ որմնափակերի ու տարաձև քիվերի կիրառությունը, տարածում ստացան պատկերախանդակները, կենտրոնական խաչի զուգահեռ հորինվածքի տարբեր մասերում ավելի փոքր խաչքանդակների տեղադրումը, ձևավորեցին ուղածիկ արմավազարդի երկու նոր տիպեր՝ բուսական հենքի պսակում, օձաթշնային հավելումներով և արմավազարդի ուղածիկ բաղկացուցիչների վերածում խաչակիր ձեռքերի։
12-րդ դարից սկսած խաչքարը դառնում է Միշնադարյան գերեզմանոցի համապատկերի հիմնական տարը։ Այն կանգնեցվում է հարթ կամ երկթեք տապանաքարերի արևելյան ծայրին բարձր պատվանդանի վրա։ Երևան են գալիս խմբակային խաչքարերը, որոնք արդյունք էին տոհմային տապանաբակերի լայն տարածման։ Քրիստոսի խոսն ինքին նման է խաղողուտի, իսկ Քրիստոսը խաղողի։ Եվ հայ քրիստոնյան այս խոսքը յուրացնելով է, որ իր առջև բացում է երկնային դրախտի դռները։ Արդյունքում խաչի հիմքում ընկած է խաղողը, կամ իր վրա կրում է Հիսուս Քրիստոսին։ Իսկ ողկույզները խաչի վրայի խորհրդանշում են նրա ուսմունքն ու հետևորդներին։ Խաչի հիմքում ընկած է այս դրախտային խաղողային կերպարը։ Խաչքարային մի շարք հորինվածներում խաչի ստորին թևերի երկու կողմերում տեղադրվող արմավազարդերը վերածվում են սույգ թռչնաթևերի, որոնց ստորի փետրիկները նման են սողունների, միջնապետուրները թռչնազգիների, իսկ վերնապետուրները վերածվում կտուցը կուրծքը մխրճող թռչնի։ Այս հորինվածների քնությունը միջնադարյան մեկնողական աղբյուրների նկարագրումով հնարավորություն է ընձեռում պարզել, որ դրանք ավալուսն կամ փյունիկ թռչունների միջոցով ներկայացնում են Քրիստոսի և նրա հետևությամբ ընդհանրապես հավատացյալների հարության խորհուրդը։ Ինչպես որ ավալուսն թռչունն իր կողը պատրում է և այրունով կենթանացնում իր ձագերին, այդպես էլ Քրիստոսը խաչի վրա պատրեց իր կողը և հեղեց այրունը ի փրկություն մեղավոր մարդկության։ Կամ էլ, ինչպես որ փյունիկն է պատրում կուրծքը, հրդեհում իրեն և վերածնվում, այդպես էլ Քրիստոսը հարություն առավ ի փրկություն մարդկության։ Խաչքարայի մշակությում էական դեր են խաղացել խաչի փրկագործական գալուստի մասին պատկերացումները, պայմանավորվելով խաչքարի տեղադրության, հորինվածքի պատկերագրության և արձանագրական տեքստերի մի շարք յուրահատկությունները։ Քրիստոսի և խաչի գալուստի ուղղվածությունը ծագումը արևելքից պայմանավորել է խաչքարի հստակ կողմնորոշումն աշխարհի 4 կողմերի հանդեպ։ Խաչքարային արձանագրությունները հայցում են, որ խաչը Քրիստոսի արչե բարեխոսի հավատացյալների համար, ինչը անիմաստ կլիներ, եթե չլիներ այն հիմնարար պատկերացումը, որ վերջին օրերին գալու է խաչը և որ այն լինելու է Քրիստոսի ուղեկիցն ու արդար դատաստանի մասնակիցը։ Խաչի փրկագործական գործառույթը սկսվում է նրանով, որ այն հանդես է գալիս որպես ննջեցյալների պահապան, որի համաձայն էլ խաչքարերը կանգնեցվում են գերեզմանների վրա։ Պահպաններուն զուգահեռ խաչը նաև հավատացյալների ինքնության նշանն է, և երկրորդ գալստին պիտի իրենով ցուցի այն հանգուցյալին, ում նվիրված է, և իր լույսով ուղեկցի նրան դեպի արևելքից ծագող իրական խաչը։ Խաչի գալուստը ժամանակների վերջում խաչքարային մշակույթի հիմնական իմաստաբանական պատկերագրական տարբերակներից մեկն է և ներկայանում է մի շարք թեմաների, կերպարների ու արձանագրական տեքստերի միջոցով։ Երկրորդ գալուստին կանխանշանի կերպարի ազդեցության տակ խաչը հանդես է գալիս նաև ընդհանրապես որպես սրբազան իրադարձության նախանշան, ինչը իր արտահայտությունն է գտել և խաչքարային մշակույթում։ Ինչպես Արագածոտնը Սելջուկներից ազատագրելու արթիվ 1195 թվականի Կոշի մոտ կանգնեցրած խաչքարի արձանագրությունն է հայտնում, որ Պետրոս Վարդապետը խաչի տեսիլքով կանխատեսում է Հայաստանի ազատագրումը Սելջուկներից, իսկ տեսիլքն իրականանալուն պես կանգնեցրել է հենց տեսիլքի նշանը։ Բոլոր այն վայրերում, ուր ոտք է դրել, ու իր օջախի ծուխը երկինք հանել հայ մարդը, իր հետ ունեցել է խաչքար, իր հավատի խորհրդանիշը։ Լինելով բացառապես հայկական երևույթ, խաչքարը նշանավորվել է կոթողներով, որոնք էլ իրենց տեսակի մեջ լինելով անզուգական, հարստացրել են հայ մարդու գեղարվեստի մշակույթի գանձարանը։ Խաչքարային հորինվածքը ներկայացնում է և խաչի որպես ամենահեղ զենքի քրիստոնեաբանությունը, որի հիմքը նախ և առաջ Քրիստոսի փրկագործական խաչելուությունն է և դրանով իսկ մահվան հանդեպ նրա հաղթանակը։ Խաչի զինական կերպարը ազդվել է նաև մկրտության ծեսից, Քրիստոսի կողմից, դժողքի ավերումից, Կոստանդիանոս Մեծ և Գրիգոր Լուսավորչի տեսիլքներից,
Արդյունքում խաչը դարձավ զանազան մարտնչող սրբերի եկեղեցականների հիմնական զենքը և ունեցավ իր բազմաթիվ պատկերագրական դրսևորումները։ Արտակնապես դրա համար հիմ կարող է ծառայել նաև խաչի ուտրի ուրվագծային նմանությունը։ Խաչի պաշտպանելու գործառույթը մանրամասնորեն արտացոլվել է խաչքարային արձանագրություններում։ Խաչը նկարագրում է որպես թշնամիներին հաղթող և աստվածային այրամբ սրված չբթացող զենք։ Աստվածամունք զենք, անմատույց աշտարակ։ Մի շարք արձանագրություններ մանրամասնում են, որ առաջի այրամբ օծված է հենց կոթողը, քանի որ սալի վրա քանդակված խաչի օծումը իրականում նշանակում էր և կոթողի օծումը։ Օծելը ընկալվում էր նաև որպես կոպում, ինչպես որ դարբիններն էին ամրություն տալու նպատակով կոպում զենքը, այնպես էլ խաչն է խաչելության ժամանակ կոպվել Քրիստոսի այրունով։ Որոշ արձանագրություններ էլ հիմք են տալիս վերականգնել նաև խաչի հարձակողական գործառույթը։ Խաչի և խաչքարի պաշտպանող ու մարտնչող կերպարի լայն կենցաղավարումը շատ արդյական էր հայ միջնադարում։ Երբ արտաքին ներխուժումներն ու ավերները սովորական երևույթ էին և կռիվը կենսաընթացի պարտադիր մասն էր, ինքնությունը արտացոլող այս կոթողները պիտի որ ներառեին և արտացոլեին այդ ապրումները նույնպես։ Խաչքարային հորիմաստքում խաչից ամենչապես ներքև գտնվող ուղածիկ արմավազարդը երբեմն ունենում է հանգուցվող գալարներ և օցանման ելույթներ, ինչը կարելի համադրել այն վիշապների հետ, որոնք գալարվում են սրբերի խաչանիզակների տակ։ Խաչքարի ոչ մի վարպետ, չկրկնելով իր նախորդի գործը, ջանացել է ստեղծել իր սեփական ստեղծագործությունը։ Վարպետը տիրապետելով քարի լեզվին, նրա լսողությունը ընկալել է քարի շնչառությունն ու հառաչանքը, և նրան հանգիստ հոգին մշտապես որոնումների ճանապարհին լսել է իր իսկ սրտի զարկերի արձագանքը, և քարի վրա դա վերածվել է սքանչելի խաչքարի։ Վարպետի քրտինքի կաթիլը խաչքարի վրա ջրի այն առաջին կաթիլն է, որին շաղախվում, խառնվում է համբերությունը, սերը, թռիչքը և վերացում կատարելության հասած զարդաքանդակի։ Խաչքարի վրա արված յուրաքանչյուր գծի մեջ վարպետի հոգումատը խառն է։ Ի սկզբանե խաչը համեմատվում էր Եդեմի այգու կենասծարին։ Աստվածաշնչի համաձայն եկեղեցին իրենից ներկայացնում է նոր դրախտը, իսկ խաչը նոր կենասծարը։ Ընդ որում, եթե դրախտային կենասծարը արգելված պտուղներ էր կրում կամ արգելափակված էր քերովբների կողմից, ապա նոր կենասծարի ամենաբնորոշ հատկանիշներից մեկը նրա բաց, ազատ, մատչելի լինելն է, գաղափար, որ հսկայական դեր է խաղացել և խաչքարերի բաց, մատչելի տեղադրության գործում։ Հայ դավանաբանական միտքը խաչը ներկայացնում է որպես ոչ բնական աստվածային միծար, որը համադրում են բոլոր հայտնի բնական ծառատեսակների ու բույսերի լավագույն հատկանիշները։ Ծառային, ծաղկային այս հենքի վրա խաչը նախ և առաջ կարևորվում է նրանով, որ այն իր վրա է կրում կենաս պտուղը, պատարակված Քրիստոսը, որով և նա դառնում է կենաս ծառ։ Կարելի հավաստել, որ խաչքարային հորինվածքն էր պատկերելով խաչը արմավենու, ձիթենու, շուշան ծաղկի և մի շարք այլ հստակորեն չտարբերվող բուսական հավելումներով ու համադրություններով լրիվ համահունչ է միջնադարյան մեկնիշների հետ։ Միաժամանակ խաչը միայն և միայն եզակի է, այն երկրի և տիեզերքի միակ ծառն է։ Խաչը ներկայանում է որպես երկրի վրա աճած և իրենով երկիրը, երկինքը և երկնքի ու երկրի միջև ընկած ողջ տարածքը լրացրած, տիեզերքի մեջ կանգնեցված և տիեզերքը փրկող ծառ։ Նման ընկալումների պայմաններում խաչքարային հորինվածքում խաչը չէր կարող պատկերվել որպես փայտի մի սովորական կառույց, այն պիտի որ տեսանելի կերպով ցուցեր աճելու, ծաղկելու և առավել ևս պտղաբերելու աստվածային իր զորությունը, լիներ տերևակալած, ծաղկած, բայց և միաժամանակ պտղակալած, ինչպիսին որ պիտի լինի հավերժական դրախտային կենասծառը։ Խաչքարային հորինվածքը նկարագրելիս տեսանք, որ այն ունի երամասնակառուցվածք, որի միջնամասը զբաղեցնում է բուն խաչ ծառը։
Ներքևը խորհրդանշում է երկիրը, վերևը երկինքը։ Խաչ ծառը իրենով ցուցում է ներքևն ու վերևը, վիշապն ու աստծուն, ծախն ու աչը, աշխարհիկն ու սրբազանը, անցյալն ու ապագան, մահն ու անմահությունը։ Հնդաստասում և աստիճանակարգում է բույսերը, կենդանիները, մարդկանց ու սրբերին։ Այսինքն ակնհայտորեն Երևան է բերում համաշխարհային կամ տիեզերական ծառի մի շարք հատկանիշները։ Հայ միջնադարում դժվար է մատնացուց անել մշակութային որևէ այլ դրսևորում, որը այսքան հստակորեն, մանրամասնորեն ու հետևողական կերպով ներկայացնի աշխարհի մասին հայ հանրութի հիմնարար ընդհանրական պատկերացումները։ Այս ամենը հիմք է տալիս հավաստելու, որ խաչքարը հանդիսանում է տիեզերքի ընդհանրական հայեցակարգի հայկական հարացույցը կամ պատկերը։ Դեպի տաճար հաղորդաշարի ստեղծագործական խումբը իր երախտագիտությունն է հայտնում քաղաքապետ Վարդան Ղուկասյանին հաղորդաշարը հովանավորելու համար։